Չեխիայից ոստիկանների ուղեկցությամբ Հայաստանը բերվել երրորդ նախագահի եղբորորդին, հետախուզման մեջ գտնվող Նարեկ Սարգսյանը։ Նա մեղադրվում է ապօրինի զենք, ռազմամթերք, պայթուցիկ նյութեր ձեռք բերելու թմրամիջոցների հոգեմետ նյութերի ապօրինի շրջանառության համար։ Հիշեցնենք, որ Եվրոպայում նա թաքնվում էր Ֆրանկլին Գոնսալես անվան տակ։ Արցախյան հակամարտության խաղաղ գործընթացի այս տարվա արդյունքները Նիկոլ Փաշինյանը համեստ է համարում, սակայն ըստ նրա արձանագրվել են երկու կարևոր պայմանավորվածություններ, որոնք վերաբերում են խաղաղության նպաստավոր միջավայրի ստեղծմանը և բնակչությանը խաղաղությանը նախապատրաստելուն։ Այս մասին վարչապետն ասել է Հայաստանի և Արցախի անվտանգության խորհրդների համատեղ նիստում։ Նրա խոսքով հրադադարի խախտումները Հայաստանի հյուսիսարևելյան սահմանային գոտու գնդակոծումը չեն նպաստում խաղաղ գործընթացի ծավալմանը։ Կարծում եմ, որ բոլորն են հասկացել, որ Ղարաբաղյան հակամարտությունը ռազմական լուծում չունի։ Նման փորձերը աղետալի հետևանքներ կունենան հենց առաջին հերթին Ադրբեջանի համար։ Մանավանդ որ, ինչպես մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, վերջին 1.5 տարվա ընթացքում վերջին տարիների համար աննախադեպ քանակի և որակի զենք և ռազմամթերք ենք ձեռք բերել, զինված ուժերում իրականացրել ենք և իրականացնում ենք բարեփոխումներ, որոնք էլ ավելի բարձր մակարդակի են հասցնում մեր բանակի մարտունակությունը։ Պաշտոնական Ստեփանակերտի մոտեցումները մնում են անփոփոխ։ Արցախի Հանրապետությունը պետք է լիարժեք մասնակցի բանակցային գործընթացի բոլոր փուլերին, ասել է Արցախի նախագահը։ Բակո Սահակյանի ձևակերպմամբ հայոց դիվանագիտության կարևորագույն առաջադրանքներից է Արցախի որպես աշխարհաքաղաքական ինքնիշխան գործոնի և սուբյեկտի կարգավիճակի պահպանման անհրաժեշտությունը, ինչը իր հերթին ընդլայնում է ճկուն քաղաքականություն վարելու հնարավորությունները։ Այս ամենը լավ գիտակցում է նաև մեր հակառակորդը, դիմելով տարբեր մանիպուլյատիվ հնարքների։ Այդ շարքին են դասում մասնավորապես այսպես կոչված ադրբեջանական համայնքի որպես առանձին սուբյեկտի շահարկումը և չդադարող քայլերը այն բանակցային գործընթացի մեջ խցկելու ուղղությամբ։ Սրանով նրանք փորձում են խոչընդոտել լիարժեք ձևաչափի վերակառնումը և զուգահեռ Արցախի անկախ ու կայացած պետություն լինելու փաստը իրականությունից տեղափոխել վիրտուալ տիրույթ։ Բնական է, որ այդ բոլոր փորձերը մենք պետք է չեզոքացնենք, փոխադարձաբար իրար լրացնելով և անելիքները ճիշտ բախշելով։ Հայաստանի գործող իշխանությունը անմիջապես հարց բարձրացրեց, որ Արցախի իշխանությունը պետք է անպայման մասնակցի բանակցային գործընթացին, բայց քանի որ դա արվեց լրիվ ոչ պրոֆեսիոնալ ձևով, արդյունքում կա մի իրավիճակ, երբ այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքը լեգիտիմություն է ստանում, ոսկանապատվել լուծական կենտրոնի համաժողովում, ասել է Դավիթ Շահնազարյանը։ Բանակցային գործընթացում այսօր ունենք մեզ համար ձեռն տու օրակարգի կորուստ, խոսքը Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, Ժնև օրակարգի մասին է, ասել է ազգային անվտանգության ծառայության նախկին ղեկավարը։ Եթե ուշադրություն դարձրեք, ուշադրություն եք դարձնում ըստայության ինքնորոշման հարցը, որ ընկած է եղել հիմքում, էապես դուրացել է, ներկայիս իշխանությունները գրեթե այդ հարցը չեն հետապնդում և նետված է մի բանաձև, որ ցանկացած կարգավորում պետք է ընդունելի լինի Հայաստանի, Արցախի և Ադրբեջանի կողմից։ Ինքը իր մեջ այս բանաձևը ամբողջովին հակասում է ինքնորոշման իրավունքին։ Հայաստանի առաջին օմբուդսմեն Լարիսա Ալավերդյանը կոպիտ քայլ է բնորոշել ԱԱՑ նախկին աշխատակցի հայտարարությունները ուղղված երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Հիշեցնենք, որ Տիգրան Բարսեղյանը ի թիվս այլոց հայտարարել էր հայկական կողմի շահերին հակասող քայլերի մասին, որոնց նրա խոսքով պատրաստ էր դիմել Սերժ Սարգսյանը։ Եկեք հստակեցնենք, հանձնել է հողերը։ Մենք ունենք ինչ-որ մի շատ ցավալի կորուստ այդ պատերազմական 2016 թվականին, բայց մենք պետք է վերջապես վերջնականորեն հասկանանք, որ երկրորդ և երրորդ նախագահները ձգել են բոլոր հնարավոր ձևերով, որ պահպանեն ու պաշտպանեն ստատուս կվոն տարածքային։ Մնացյալը իրենք համոզված են եղել, որ ինչ էլ իրենք ասեն, Ադրբեջանը չի համաձայնվելու։ Ես կոշտ քննադատողն եմ եղել այդ քաղաքականության։ Հստակեցնեմ, ես դեմ եմ եղել, որ այդպես ասած խորամանկություններով, տարբեր հնարքներով չեն ուզում մերժել այն հիմքերը,
որը կրկնում եմ, դրված են եղել դեռ առաջի նախագահի ժամանակ, ինչու, որովհետև այդ ժամանակ եւ երկրորդը եւ երրորդը հետագայում, նրանք այն ժամանակ եղել են մի թիմ, կամ մենք պետք է հասկանանք դա եւ հասկանանք, որ այստեղ կան հանգամանքներ, որոնք ուղղակիորեն խոսում են նրա մասին, որ ինչ խոսքեր արտահայտվել է, դրական, բացասական, դրանք եղել են խոսքեր, որ ձգեն, եւ Ադրբեջանը ի դեպ դա լավ հասկանում է, ասում է, այս ամենը արվում է, որ ստատուս քվոն պահպանեն։ Իդեպ ցայլի Ադրբեջանը հասկանում է, իսկ Հայաստանում չեն հասկանում։ Ըստ Լարիսա Ալավերդյանի, ոչ մի Լավրովի պլան չկա, այն գոյություն չունի, որովհետև հակառակ դեպքում դա կնշանակեր պլանների առկայություն նաև մյուս համանախագահողների մոտ։ Նրանք սակայն ոչ մի կերպ միմյանց չեն հակասել, թեև շահերը տարբեր են։ Մտածել, թե նրանք կարող են հիմա իրենցից մեկին թույլ տալ ինչ որ մի տարբեր բան մադրիդյան սկզբունքներից, միամտություն է, ասել է փորձագետը։ Ինչ կա այսօր սեղանին։ Սեղանին կան, կներեք, մադրիդյան պիղծ սկզբունքները, որովհետև այդ սկզբունքները հենց հիմնված են այն սկզբունքների վրա, որի մեջ դրվել է Արցախի հիմնահարցը առաջի քաղաքական էլիտայի և նախագահի կողմից, մի տար չեն կարողացել փոխել, և այսօր, երբ որ մեր արտգործնախարարությունը, ես իմ հարգանքս չեմ թաքցրել նախարարի հանդեպ և խոսնակի հանդեպ, բայց պետք է ասեմ, որ իրենց հայտարարությունը, որ սեղանի վրա ոչինչ չկա, հակասում է ոչ թե Ադրբեջանը, թողնենք մի կողմ, այլ համանախագահների հայտարարությանը։ Պատերազմի սպառնալիքը պահպանվում է, քանի որ Ադրբեջանը գիտի, որ այնինչ ուզում է, բանակցությունների ճանապարհով չի ստանա, հայտարարել է Վերնատուն ակումբի նախագահ Վազգեն Մանուկյանը։ Ըստ նրա, ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ Բաքուն պատրաստ չէ պատերազմի, չնայած տեխնիկայի առկայությանը։ Պատերազմի վտանգը միշտ կա, որովհետև Ադրբեջանը հասկանում է, որ բանակցությունների միջոցով ինքը չի ստանալու այնինչ որ ինքը ուզում է, իրան մնում է պատերազմ, բայց պատերազմաներն են երկու վտանգ։ Մենք շատ ու շատ պետություններ իրատեմ են տրամադրվելու, և երկրորդը այս քարորյա պատերազմը ցույց տվեց, որ ինքը պատրաստ չի, ինքը շատ զենքեր ունի, շատ զենքեր ինքը չօգտագործեց, մենք էլ շատ զենքեր չօգտագործեցին, բայց ինքը տեսավ, որ մեծ ռիսկ է պատերազմը։ Ես կարծում եմ հիմա միջազգային վիճակը, և նաև գիտեք ինչ, անընդհատ ոնց որ թե սպասում կա, որ միգուցե Նիկոլ Փաշինյանը հետ հնարավոր կլինի լեզու գտնել, այդ սպասում էլ կա, օդի մեջ կապված, ինչ կամով իրական դա մի կողմ թողնենք, բայց այդ սպասում էլ կա։ Այս պայմաններում քիչ հավանական են համարում, բայց սերտ կմնայի հայտարարելուց, որ պատերազմ միշտ պետք է պատրաստում ես դաշերած։ Վազգեն Մանուկյանը նաև ասել է, որ այսպես կոչված հեղափոխությունից հետո իշխանապողության եկած պոպուլիստները և նեոլիբերալները քանդում են պետության հիմքերը, դեմոկրատիան և ազգային գաղափարները։ Նրանք ձգտում են զավթել ամբողջ իշխանությունը, պոպուլիստները միշտ կարծում են, որ իրենց իշխանությունը չի կարող փոխանցվել ուրիշ մեկին, ընդգծել է Մանուկյանը, նշելով, որ Նիկոլ Փաշինյանն այսօր ունի այնպիսի իշխանություն, որը չի ունեցել անկախ Հայաստանի պատմության մեջ և ոչ մի ղեկավար։ Հայկական բանակի ուժը օրեցօր հզորանալու է և այն լինելու է հակառակորդի համար ավելի մահաբեր, ամփոփելով 2019 թվականը, ասել է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Ըստ նրա, մեր զինծառայողները վաստակել են լավագույնը ունենալու իրավունքը, և նախարարությունը քայլ առ քայլ կատարում է այդ խնդիրը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, հայոց բանակը համալրվեց նորագույն ռազմական տեխնիկայով, պարազինության զինատեսակներով։ Մեր զինված ուժերը օրեցօր հզորանալու են, մեր ուժը լինելու է հակառակորդի համար ավելի մահաբեր։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ է ընտրվել կազմակերպության գլխավոր քարտուղար Արմեն Մելիքբեկյանը, փակ գաղտնի քվեարկությամբ նա ստացել է 13 ձայն, նրա մրցակից Վանաձորի Լոռի ակումբի նախագահ Թովմաս Գրիգորյանը 7 ձայն, 3 քվեաթերթիկ համարվել է անվավեր։ Ես ունեմ միայն անսահման սեր ֆուտբոլային խաղի նկատմամբ, ես հայկական նորանկախ ֆուտբոլի հետ սկսել եմ 1992 թվականից որպես գնդակներ մատակարող երեխա, որովհետև ես պարապել եմ Երևանի ֆուտբոլի դպրոցում, հետո եղել եմ ֆուտբոլային լրագրող, և
Ես կարող եմ ամենայն պատասխանատվությամբ այս պահին խոստանալ, որ ընտրվելու դեպքում ծառայելու եմ հայկական ֆուտբոլին, ամենջանք գործադրելու եմ, որպեսզի հազարավոր մարդիկ Հայաստանում պրոֆեսիոնալ ֆուտբոլից միջև սիրողական ֆուտբոլ խաղան այս հիասքանչ խաղը։ Ֆեդերացիայի համաժողովի նախորդած աժիոտաժից հետո կրքեր են բորբոքվել նաև ընտրությունների ընթացքում։ Մելիքբեկյանի մրցակից Թովմաս Գրիգորյանը բանավիճել է ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի հետ։ Ըստ Գրիգորյանի պայքարը անհավասար էր, կար իշխանության աջակցություն մյուս տեխնացուին։ Այս պահին շատ էմոցիոնալ եմ, չեմ ուզենա գնալ այս պահին, ես պետք է այսօրվա կատարվածի այդպես ասած քնեմ, արթնանամ եւ որոշումս կայացնեմ։ Հնարավոր է բողոքարկում եմ ես դա ընտանում եմ, պետք է ես ամենը հետ ապրումների հետ նրանց էմոցիոնալ դաշտում որոշում կայացնեմ, այդ որոշումը կայացնեմ։ Համաժողովի ընթացքը հայտարարություն է որակել ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի նախկին անդամ ազգային հավաքականի կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի մայրը Մարինա Թաշչյանը։ Քանի որ Մխիթարյանին չհրավիրելու մասին լուրեր են տարածվել, Մարինա Թաշչյանն ասել է, եթե պետք է չհրավիրեն, թող չհրավիրեն։ Սա հայտարարակ, շոյեր եւ ոչ թե ընտրություն է։ Այսինքն նախապես ամեն ինչը պայմանավորված էր, արված էր, անելիք չկար այստեղ։ Բոլորս էլ գիտենք արդեն։ Ես ընտրությունների, այսպես ասեմ, ժամանակ արդեն հասկացա ինչի ինչ է։ Ճիշտ ասած, կարող ապատայի ոչ ֆուտբոլային մարդիկ չհասկանային, թե ինչ է կատարում, բայց մարդիկ, որոնք որ երկար ժամանակ, իսկ ես արդեն 40 տարի է, որ ֆուտբոլի մեջ եմ, ես հաշվում եմ նաև տարիները, որ ես ամուսնացած եմ եղել և հանդիպել եմ նաև իմ վաղամերիկ ամուսնու հետ, Համլետի հետ, Մխիթարյան, և այսպիսի հայտարարման ես ֆուտբոլի մեջ դեռ չէի տեսել։ Լուսավոր Հայաստան կուսակցությունը որոշել է շարունակել իր մասնակցությունը Երևանի ավականիում իդեմս իր միակ անդամ Դավիթ Խաժակյանի, հայտարարել է կուսակցության կառավարման խորհուրդը։ Խաժակյանին հետ կանչելու թեման իդեպ նախաձեռնել էին կուսակցության ղեկավարները դեկտեմբերի 17-ին։ Դավիթ Խաժակյանը հրավիրվել է ոստիկանություն, իր ֆեյսբուքյան էջում ավականու լույս խմբակցության ղեկավարը հիշեցրել է, որ 4 շաբաթ առաջ Երևանի ավականու ամբիոնից ներկայացրել է հաղորդում հանցագործության մասին, հետո նույնը արել է գրավոր։ Այսօր ոստիկան ականությունում պարզել է, որ նույնիսկ գրավոր հաղորդումը նրանց չի փոխանցվել։ Ձերքիս տակ եղած փաստերը պինդ պահում եմ, երբ որոշեն ուզել կփոխանցեմ, գրել է նա։ Կաշառակերության համար մեղադրվող նախկին դատավոր Սամվել Ուզունյանը մեկնել է Հայաստանից և նրա նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Նյուզ.մ-ի գլխավոր դատախազությունից ասել են, որ ԲԴԽ-ի ներկայացրած միջնորդությունների բավարարումից հետո դեկտեմբերի 23-ին դատախազի որոշմամբ Ուզունյանը ներգրավվել է որպես մեղադրյալ։ Խափանման միջոց ընտրվել է կալանավորումը։ Միջնորդությունների ներկայացման և քննարկման ընթացքում էլ Ուզունյանը լքել է Հայաստանի տարածքը և որոշվել է նրա նկատմամբ հետախուզում հայտարարել։ Հիշեցնենք, որ Ուզունյանը հոկտեմբերի 27-ի գործով դատաքննության նախագահողն էր։ Երգահան Գարիկ Պապոյանը անդրադարձել է իր հեղինակած ամանորյա նոր երգին, որը Փաշինյանի մտահղացմամբ իր պոպուլյարության պետք է գերազանցի Jingle Bells-ին։ Facebook-յան ուղիղ եթերում Պապոյանը տարակուսանք է հայտնել երգի շուրջ բարձրացված աղմուկի առնչությամբ, նշելով, որ իրեն փոխքաղաքապետ Վիրաբյանն է առաջարկել ամանորյա նոր երգ գրել, իսկ Նիկոլ Փաշինյանի առաջադրանքի մասին ինքը տեղեկացել է լրատվամիջոցներից։ Ու բա Գարիկ, ինչ եք կարծում, ձեզ իրոք կհաջողվի հաղթել Jingle Bells-ին, բան։ Ասում, ի՞նչ Jingle Bells։ Բա վարչապետը ասաց, որ ձեզ հանձնարարվել է համաշխարհային հիթ ստեղծել, որը կհաղթի Jingle Bells-ին։ Ասում, ո՞նց վարչապետն ասաց, ասում, ո՞նց կարա այդպես բան, չեմ հասկանում, որովհետև հիմա էլ որ ասենց ասում, մի քիչ անհասկանալի նախադասություն է համաշխարհային հիթ հանձնարարվել ձեզ ստեղծել, որ դա չես կարող հանձնարարել ինչ-որ մեկը ստեղծի, դա հիթը չեն ստեղծում, հիթը ֆենոմեն է, դա պահիտակ կամ սիրվում է, կամ չի սիրվում։ Դոլարի փոխարժեքը աննշան նվազել է և կազմել 478 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 530 բրիտանական ֆունտինը, 622 ռուսական ռուբլու փոխարժեքը 7 դրամ 68 լումա։
Հայաստանում հիմնականում սպասվում է առանձնատեղումների եղանակ դեկտեմբերի 26-ի գիշերը, 27-ին, 28-ի գիշերը առանձին շրջաններում սպասվում են տեղումներ։ Լեռնային եւ նախալեռնային շրջաններում ձյան տեսքով օդի ջերմաստիճանը 26-ի գիշերը կբարձրանա 4-ից 6 աստիճանով, 26-ից 28-ի ցերեկը աստիճանաբար նույնքան կնվազի։ Առաջիկա գիշերը մայրաքաղաքում օդի ջերմաստիճանը կլինի -1-ից +1, վաղը ցերեկը 9-ից 11 աստիճան, 0-ից բարձր։